Հաշվեք, սա մոդուլային ատոմակայան է, ինչքան սա ակադեմիական քաղաք է, այդքան էլ սա մոդուլային ատոմակայան է։ Այսինքն մի հատ սուտ թեզ է առաջ քաշվում, սուտ թեզի հիման վրա իրականը ոչնչացվում է, այսինքն իրական մեր համալսարանական կյանքը, համալսարանները ոչնչացվում են, փակվում են։ Նախկինի ժամանակ, օրինակ, Հանրապետական կուսակցության ժամանակ, Կարպիսը սրանք անդրադառնա, ինձ թվում է, որ խորհուրդների նախագահները հանրապետականներ էին, բողոքում էին։ Հիմա բոլոր խորհուրդների նախագահները ՔՊ-ներ են, ՔՊ ներկայացուցիչներ են, եւ այդ ուսանողական կյանքը բանը փորձեն քաղաքականացնել մի կողմից, քաղաքական հատվածն է, մյուս կողմից է սուտ թեզի հիման վրա քանդում են մեր բուհական ամբողջ համակարգը։ Մի լավ օրից է չի, մի չգիտեմ ինչ, մի բարձր ակադեմիական կրթություն չունենք Հայաստանում, եւ մյուս կողմից նաեւ մի հատ սուտ թեզ է առաջ քաշվում եւ եղած իրականությունը ոչնչացվում։ Օրինակ, սուտ թեզ է առաջ քաշվել մոդուլային ատոմակայանը եւ իրական ատոմակայանը փակելու ծրագիր է իրականացվում։ Ես դրա համար եմ համեմատում։